Բարև ձեզ։ Բարև ձեզ, Աստծուն բարի, Աստծուն բարի։ Ներկայացեք, խնդրեմ։ Եկ մոտիկ աս։ Ես Ասկերանի շրջանի Փիրջամալ գյուղից եմ։ Հովիկ Զավենի Բեգլարյանս, բանվորի ընտանիքից, ազնվականի տոհմից։ Հիմա ներկայիս պահին մենք արդեն 11 տարի է բարեգործական աշխատանքներ եմ կատարում ԼՂ տարբեր գյուղերում, սրբավայրերում, մատուռներում։ Հիմա ներկայիս պահին մենք գտնվում ենք Հյունոտ գյուղի ջրաղացներից մեկում, որի աշխատանքը սկսել եմ այսօր 14-րդ օրն է, որ աշխատում եմ։ 9 մետր ջրաղացի երկարությունն էր, 4 մետր լայնությունը։ Մետր ու կես հողի շերտը թափված էր։ Մետր ու կես այդ հողի շերտը բացեցինք, այս հրաշք մեր նախահայրերի տառապանքով, քրտնքով կառուցած այս քարը հանեցինք։ Մնացած վերևի քարերի կտորներն էլ հենա, այնտեղ է։ Այնտեղ է քարի կտորները։ Հիմա Քանի ջրաղաց կա այս հատվածում։ Տասնյակ ջրաղացներ կային։ Այս գյուղը Մեկ տասնյակ, մեկ տասնյակ ջրաղացներ, որոնք այս գյուղը մատակարարում էին ամբողջ մայրաքաղաք Շուշիի հացը։ Թե ինչպես էին մեր նախահայրերը ձորի ջուրը հանել Չանչանա եւ Չանչանայից այս է ջուրի տեղը երևում է։ Բերել այս այս մասը այստեղից եմ հանել։ Խփել է վերևի քարին, թևեր է ելել, թևին խփել է եւ պտտեցրել է Ջաղաց քարը։ Ջրաղաց քարը։ Եւ ցորենը լցրել են ու աղել։ Աղել եւ տարել սա։ Պարոն Հովիկ, դուք հոյակապ աշխատանք եք կատարում։ Դուք հայտնի եք ամբողջ Արցախում։ Ես ուժը Աստծոց եմ ստանում։ Ով ուզում է նույն ձևի ստանա, կարամ տեղն ասեմ։ Ձեր ուժը ոնց որ անսպառ է, հա։ Աստծոց է։ Երբ Աստծո հետ ես անսպառ լինում, որովհետև Աստված ամենազորն է։ Հիմա ես կուզենամ մեկ բան ավելացնեմ, կարելի է։ Կարելի է, իհարկե։ Հա, ես կուզենամ ասեմ, որ